Aurora-2019 ընտրող հանձնաժողովը այս տարի Aurora-ի հերոսներին ընտրել է 72 երկրից առաջադրված 719 հավակնորդներից, որոնցից 523-ը եղել են չկրկնվող թեկնածուներ։ Հանձնաժողովը ընտրել է 3-ին, ովքեր են նրանք, կպատմի իմ գործընկերը։ 1915-ին հայերին սպանեցին, մեկ դարանց կյանք են տալիս, փորձեցին բաժանել, իսկ հիմա միացնողը նրանք են, գաղթի ճանապարհին սովիտ մեռնում էին, բայց 104 տարի հետո հաց են տալիս, չարը բարով փոխարինելու այս կարգախոսով մարդասիրական մրցանակաբաշխության հիմնադրման օրից մինչև հիմա Ավրորան օգնել, փրկել ու ձեռք է մեկնել կարիքի մեջ գտնվող մոլորակի 850,000 բնակիչների, Բանգլադեշից Սուդան, Տանզանիայից մինչև Քենիա։ Մենք չենք կարող որոշ հաջողության հասնել եւ չթարնալ աշխարհի չօգնել եւ կարեւոր է իմ կարծիք որ մենք մեր գործը նվիրում ենք աշխարհին ոչ հայերին ուրիշներ շատեր կան ոչ միայն հայերին հայերին են նվիրում ենք բայց աս օրորայի ծրագիրը նվիրված է ամեն աշխարհին որտեւ հայեր չէին որ հայերին ազատեցին Այս տարի Ավրորայի հերոսները 3 են, նրանցից մեկ նոթային կամուրջ Իրաք կազմակերպության համահիմնադիր Միրզա Դինային է, որն օգնել է Իսլամական պետության ահաբեկչական խմբավորման բարբարոսություններից հարյուրավոր տուժածների։ Հաջորդը փաստաբան Զանա Բուկար Մուստաֆան է, նա բանակցել է Բոկո Հարամի ապստամների հետ ու փրկել առևանգված երեխաների։ Երրորդը Յեմենցի Հուդա Ալ-Սարարին է, հետաքննել ու բացահայտել է իր երկրում բանտային ցանց, որտեղ խոշտանգում էին հազարավոր մարդկանց։ Որպա եղել եւ երբ որ ես հասկանում պատմում որ 120,000 հոգի որ երեխեք փրկվել են եւ մեծացել են եւ դարան են մնացել են հայ դա նշանակում է այսօր մենք ունենք 1 միլիոն հայ որոնք ապրում են որտեղ ինչ-որ մեկը մեզ փրկել է եւ դու դա պատմում ես դա ամլի հեշտ է բացել ինչ անի ինչ անի ասում ես կարող 120,000 հոգի որ երեխա մնա եթե ոչ բան չի եղել եւ այդ ճամբարով մեկ ավելի հեշտակ հանդեպ պահանջելով Պահանջել բարի փոխարեն Ռուբեն Վարդանյանը ընտրել է շնորհակալություն խոսքը։ Բացատրում է. շնորհակալություն, որ փրկել եք հայերին։ Հիմա էլ մեր հերթն է։ Հոկտեմբերի 20-ին կհայտարարեն դապնեկրի անունն ու նրան կտան 1 միլիոն դոլար մրցանակ, որ շարունակի մարդասիրական աշխատանքը։ Հասմիկ Արաքելյան, Հովհանես Քյոսեյան, Լուրեր։